Ճապոնիայի արտաքին գործերի նախարարությունը որոշում է կայացրել Ուկրաինայի տարածքում գտնվելու սպառնալիքի մակարդակը բարձրացնել մինչև առավելագույնը 4-րդը եւ իր քաղաքացիներին կոչ է արել անհապաղ լքել այդ երկրի տարածքը։ Ըստ Ճապոնիայի արտաքին գերատեսչության դասակարգման այս կամ այն երկրի տարածքում գտնվելու վտանգի 4-րդ մակարդակը նշանակում է անհապաղ լքել պետության տարածքը եւ հրաժարվել այդ երկիր ցանկացած ուղևորությունից։ Ուկրաինայի արտաքին գործերի նախարարությունը Ռուսաստանից պահանջել է մանրամասն պարզաբանել իր գործողությունները երկրի սահմանների մոտ եւ Ղրիմում։ ԵՆԻ-ի փաստաթղթի համաձայն Ռուսաստանը պետք է մանրամասն պարզաբանումներ ներկայացնի իր ռազմական գործողությունների նպատակների, ճշգրիտ վայրի եւ ժամկետների, նաեւ կազմավորումների քանակի, տեսակի եւ գործի դրված տեխնիկայի տեսակների մասին, նշել է Կուլեբան։ Ուկրաինայում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը հայտնել է, որ Միացյալ Նահանգներն արդեն ռազմական օգնություն տեղափոխող 15 օթանավ է ուղարկել այդ երկիր, և զենքի մատակարարումները կշարունակվեն։ Անվտանգության նկատառումներից ելնելով Նահանգները պատրաստվում է տարհանել Կիևում իր դեսպանության աշխատակիցներին։ Իրանական միջուկային ծրագրի վերաբերյալ գործողությունների համատեղ համապարփակ ծրագիրը վերականգնելիս պատժամիջոցների չեղարկման երաշխիքներ են հարկավոր։ Այդ մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնությունում Իրանի դեսպան Քազեմ Ջալալին։ Նա նշել է, որ Միացյալ Նահանգների սահմանած պատժամիջոցները շատ խիստ են, դրանք ճնշման են ենթարկում իրեն ժողովրդին։ Ջալալին կոչ է արել չեղարկել պատժամիջոցները, որից հետո միայն բանակցությունները կլինեն արդյունավետ և բեղնավոր։ Ֆինլանդիայի պաշտպանության նախարարությունը, որը լիազորված է երկրի կառավարության կողմից, համաձայնագիր է ստորագրել F-35 կործանիչներ մատակարարելու վերաբերյալ։ Պաշտպանության նախարար Անտի Կայկոնենը արդյունաբերական գործակցության շուրջ համաձայնագիրը ստորագրել է 2022 թվականի փետրվարի 11-ին Հելսինկիում, ասվում է հաղորդագրության մեջ։ Աֆղանստանի մսկիթի մոտ պայթուն է տեղի ունեցել։ Պայթունը տեղի ունեցել Քալայի Նաու քաղաքում այն պահին, երբ հավատացյալները հեռանում էին մսկիթից։ Առնվազն 8 մարդ է զոհվել, 20-ը տուժել։